Ձեզ մեկը ներկայացնում է Շիրակում բնակվող մի ընտանիքի հակահիգենիկ պայմաններում, նույնիսկ երեխաները ինչ-որ մաշկային հիվանդությամբ էին վարակվել։ Հիմա այսպիսի առաջարկ է արել նույն Շիրակ կենտրոնն, ասում է հնարավոր չի այն տնակները, որոնք ինչպես դուք ասաց եք, հա, պիտի քանդի բնակարան ստացողը, այդ ժամանակավոր տնակները տան այդ մարդկանց, որպեսզի այդպիսի վիճակում ապրեն, մինչև նրանց բնակարանային խնդիրներ կլուծվի։ Ու նախարարություն ունի որևէ լծակ, որևէ։ Այդ հարցով խնդրում եմ դիմել քաղաքապետարին, բայց եթե ավելի ազնիվ լինենք, դուք ինչ եք պատկերացնում, այդ տնակներ դուք տեսել եք ընդհանրապես։ Ասում են համեմատաբար ավելի լավ պայմաններ են, իրենք են ասում։ Չկան այդտեղ որևիցե մի նորմալ պայման։ Եվ վերջի վերջում մինչև երբ պետք է հանրապետության երկրորդ քաղաքում այդ տնակները այդ կարգավիճակը մնա, մինչև երբ։ Դե ժամանակավոր, մինչև այդ մարդիկ տուն կգան։ Ժամանակավոր, մենք 25 տարի խոսում ենք ժամանակավոր այդ տնակների մասին։ Այդ դեպքում այդ մարդիկ կսպասեն իրենց հերթին բնակարանին։ Ես ասեցի մի քիչ առաջ, ես ասեցի, եթե մենք նման ձևով շարժվենք, եթե ընտանիքները անընդհատ տրով է, դա նշանակում է անընդհատ մենք պետք է անօթևանի կարգավիճակի խնդիր քննարկենք։ Իսկ դուք ինչու՞ չեք կարծում, նմանատիպ անօթևան կարգավիճակում կան նաև Ստեփանավանում, կան նաև Բայոսձորում, Երևանում։ Պարզապես խնդիրը բացվում է։ Իսկ պարոն, ինչպես է Թումասյան։ Պարոն Թումասյանի աշխատանքները ես ընդհանրապես գնահատում եմ դրական, քանի որ ես շատ կուզեի, որ պարոն Թումասյանի նման մարդիկ մնացած մարզերում էլ առավել ուշադիր լինեին իրենց շրջանի անօթևանների խնդիրներին, բայց պարոն Թումասյանը բոլոր մեր հանձնաժողովի նիստերին մասնակցել է և սկսած հաշվառման գործընթացից մինչև շահառու ճանաչելու գործընթաց ինքը մասնակցել է։ Եվ ինքը շատ լավ գիտի է պատկերացնում, նրանք անօթևանի կարգավիճակում չէին կարող հաշվառվել։ Որպես երկրաշարժից սկսած։ Եվ վերջին հարցը մարդի, ում դիմեն։ Ինչ մարդով։ Ինչի՞ չարած որ հարց էի տալիս այդ անօթևանների խնդիրը։ Ես խնդրում եմ հարցը կոնկրետ ասեք։ Անօթևան ասելու ինչ նկատի ունեք։ Երկրաշարժի հետևանքով անօթևանի կարգավիճակում, թե անօթևան։ Չէ, ուղղակի անօթևան է, նրանք երկրաշարժից չեն տուժել։ Շատ լավ, ուղղակի անօթևանների վիճակը ես ասացի, չէ՞, մենք նոր ռազմավարական ծրագիր ենք մշակել ժամանակացույցով, բոլոր անօթևանների խնդիրները պետք է անդրադառնան։